Գլխավորը աննկատ տեղաշարժն է, խնդրի կատարումն ու խմբի կազմով վերադարձը։ Այս շաբաթ ուսումնական կենտրոններից մեկում անցկացվեց հատուկ նշանակության ուժերի, հատուկ նշանակության խմբերի մրցույթը։ Մրցույթի նպատակն է բարձրացնել խմբերի մարտական պատրաստության աստիճանը, խրախուսել լավագույն զինծառայողներին։ Նման մրցումների շնորհիվ վեր է հանվում մարտական պատրաստությունը, քանի որ մրցումները ցույց է տալիս խումբը պատրաստ է հոգեբանորեն ներդաշնակ աշխատել թե ոչ։ Մենք անընդհատ բարձրացնում ենք մեր ֆիզիկական պատրաստությունը մեր ստորաբաժանումներին, սա էլ մի լավ առիթ է, որպեսզի ստուգենք դա։ Մարտական պատրաստականություն, ֆիզիկական պատրաստականության որակները երևում է հենց այս մրցումների ժամանակ։ Մրցումները ստուգում են մեր պատրաստվածությունը և իհարկե ծանոթանում ենք բոլոր այն խմբերի հետ, որի հետ չենք առնչվում առօրյա։ Մարտական պատրաստության ծրագրի և հատուկ նշանակության ստորաբաժանումների կիրառման պահանջների շրջանակում անցկացված մրցույթի նպատակն է բարձրացնել խմբերի մարտական պատրաստությունը, կատարելագործել նրանց ունակություններն ու հմտությունները, իրականացնել առաջավոր փորձի փոխանակում։ Ամենակարևոր բանը, որ դու տեսնում ես քո կողի ստորաբաժանումները մի նորություն են անում, դու դա սովորում ես, նույնն է իրանք մեզանից սովորում են։ Օրեր շարունակ հատուկ նշանակության լավագույն խմբերը մրցեցին միմյանց հետ։ Առողջ մրցակցային մթնոլորտում հաղթահարեցին շուրջ 40 կիլոմետր երթարշավը, ակնապատ դաշտը, արգելագոտին և հետախույզի արահետը։ Մրցումների հենց իմաստն էլ դա է, որպեսզի մրցակցային ոգով ավելի առավել ուժեր ներդնենք հենց մրցման մեջ։ Շարունակելով խոսքը, տղաները նկատում են, մասնագիտական ունակություններն ու հմտությունները ներկայացնելուց զատ, մրցույթը, ըստ էության, հնարավորություն է ընձեռում նաև բարձր պահելու իրենց ստորաբաժանման հեղինակությունն ու պատիվը։ Առաջի անգամ չենք մասնակցում մեր ստորաբաժանման մեջ այսպիսի նմանատիպ մրցումներին և սովորաբար առաջին տեղերն են գրավում։ Դրա համար այդ պատասխանատվությունը կրկնակի է, որպեսզի ցույց տանք առավելագույնս և ցանկալի է հաղթենք։ Մենք բոլորս էլ փորձում ենք հա մեր անունը, հա մեր զորամասի անունը, հա մեր ուժերի անունը բարձր պահենք։ Եվ դրա համար անում ենք ամեն ինչ, որ լինենք առաջինները միշտ։ Մրցույթի ավարտին ընդհանուր արդյունքներով լավագույնը ճանաչված հատուկ նշանակության խմբին կփոխանցվի մրցման փոխանցիկ գավաթը։ Իսկ մինչ այդ քննող հանձնաժողովի անդամները փաստում են, մրցումների ու դրանց արդյունքում ձևավորված առողջ մրցակցության շնորհիվ էապես բարձրացել է հատուկ նշանակության խմբերի մարտական պատրաստության։